Հարցերի պատասխան ամեն մի հարցունի մեկ պատասխան։ Հարց է տրվել ով է Ռոբերտ Քոչարյանը։ Ռոբերտ Քոչարյանը, ինչպես նախորդ ֆիլմում նշեցի, ազգությամբ ազերի, կարող եք նրան մերկացնել և սնդատվածությունը ապացուցել։ Բացի դա, ԿԳԲ-ի Բաքվի դպրոցում սովորելով, դա չի նշանակում, որ այնտեղ սովորել են, այնտեղ ընդունել են ԿԳԲ-ի կրոնը, որ իրենք լրտեսներ են և պետք է կատարեն տերերի երանգը, ինչպես Լևոնը, Վազգեն Մանուկյանը, Վանո Սիրադեղյանը Մոսկվայում, երբ որ Ղարաբաղ կոմիտեն այնտեղ բռնված էր, նույն գործողությունն էին կատարում։ Ռոբերտ Քոչարյան կոչված այս Քոչորը դեռ մեծ Ալիևի հետ ուներ իր կապերը, ոչ միայն Լևոնի երանգներն էր կատարում, այլև նաև իր համար հողեր նախապատրաստում, նաև այժմ փոքր Ալիևի հետ։ Եվ եթե ադրբեջանցիք հարցակվեցին Արցախի վրա, ինչի Ռոբերտ Քոչարյանի և Շուշին վրա ռումբեր չգծեցին, չէ՞ որ նրանք ունեին բարձր ճշգրտության զենքեր, որով կարող են և Քոչարյանի ունեցվածքը ոչնչացնել Արցախում և Շուշին, և բոլորիդ էլ դա հասկանալ է, Շուշին վաճառեց Նիկոլը, Ռոբերտ Քոչարյանի իրենք իրենց ազգի ունեցածը չեն վերացնի։ Այժմ հոկտեմբերի 7-ը ինչի կատարեցին Լևոնն ու Ռոբերտը։ Դա կատարեցին հոկտեմբերի 7-ը նրա համար, որպեսի Կարեն Դեմիրճյանը խաղից դուրս գա։ Եթե Կարեն Դեմիրճյանը մնար, ապա Հայաստանի տնտեսությունը պետք է զարգանար և սրանք բոլորը պետք է բերդեր նետվեին։ Դրա համար այս երեքը պայմանավորված, հիմնականը Լևոն Տեր-Պետրոսյան, Ռոբերտ Քոչարյան և նրանց օգնական Նարիմանովը միասին կատարեցին այդ սպանդը։ Ոչ թե այստեղ Պուտինը կամ Թուրքիան կամ այլ ուժերի մատն է խառը, նրանք իրենց սրահանգը տալիս են առաջին դեմքին, որ այսպես պետք է անես մեզ համար, պետք է քանդես Հայաստանը, նա քանդում է, ովքեր խանգարում են, դու նրանց վերասրա, մենք քո թիգունքին կանգնացենք, ահա այն ամենը, որը պետք է իմանակ և հասկանակ, և նրանք ոչնչացրեցին Կարեն Դեմիրճյանին և Վազգեն Սարգսյանին։ Ճիշտ է, Վազգեն Սարգսյանը Լևոնի երանգներով հայզորքին չէր թողնում առաջ շարժվել, խակ երիտասարդ էր և մի քիչ էլ փառասեր, բայց նա նաև զորքի համար շատ բան է կատարել, ես ինքս նաև տեսել եմ, թե ինչպես գործարաններից նա, ասել ռուսները, նագլեաբար վերցնում էր ամեն ինչ զորամասները հարստացնելու, վերազինելու համար։ Եվ այստեղ ինչ է կատարվում, ինչու այսօր Զանգեզորի հարցը և ռուսներն են եկել այդտեղ քարտեզավորելու և սրանց միջև իբր անընդհատ վեճեր է լինում։ Հարցը նրանում է, Նիկոլը պետք է վաճառի գումարը վերցնի, բայց Զանգեզուրը միասին միանում է Արցախին և նրա իշխանիկ է նշանակվում Ռոբերտ Քոչարյանը, որը ամբողջ ընտանիքով մինչև թորն ու ծորը պետք է լինի Արցախի իշխանիկը։ Դա խոստացել է մեծ Ալիևը, որը կատարում է նաև փոքր Ալիևը, չռմբակոծելով Ռոբերտ Քոչարյանի օբեկները այնտեղ, ինչպես նաև Զանգեզուրում, ինչին հատկապես Զանգեզուրի այդ հանքերը վերցրեց և գործարանը վերցրեց իր ձեռքը ամբողջությամբ, քանի որ հենց դա է նպատակը եղել իրեն և նրան բերել են Բաքվից Արցախ և Արցախում հայերեն սովորեցրել նրա համար, որպեսզի նա այսօր այդքանը վերցնի, հետագայում հայերին ասելով, որ դա ադրբեջանական է, հենց ինքը կարտահայտի և դրանով հարցը կփակվի, իսկ գլուխը կվերցնի Լևոնը, իբր նա էլ Թուրքիայի իշխանիկ է, բայց երկուսն էլ պետք չեն, երկուսին էլ կվերացնեն, Զանգեզուրը Արցախի հետ կլինի ադրբեջանական, գլուխը կլինի թուրքական։ Եվ այստեղ Նիկոլը միայն գումարներ է շորթում փոքր Ալիևից, որը որքանով վաճառի, քանի կիլոմետր որ կողմով առաջ գա, մինչև ժողովուրդը զզվեն հեռանան, հետագայում նորից նույնը, մինչև 2022 թվականին ամբողջը
կվաճառի։ Ահա թե ինչ է կատարում հիմնականում Զանգեզուրում և ինչ էին նախապատրաստել սրանք։ Սա մենք թողել էինք ամենավերջում, որպեսզի վերջում խոսենք այս մասին, բայց քանի որ այսօր այն պահն է, որ Հայաստանում դեռ քնած իրավիճակում են, որպեսզի արտանան և տեսնեն, թե Զանգեզուրի ճակատագիրը ինչպես է որոշվելու։ Դրա համար և ռուսները, որոնք նաև այդտեղ իրենց փայաբաժինն ունեն փոքր Ալիևից, նրանք պահանջում են, որպեսզի Նիկոլը հեռանա, Ռոբերտ Քոչարյանը նստի, որպեսզի Ռոբերտը շատ արագ ձևով Զանգեզուրը տա իբր միջանցք Լաչինը վերցնի Արցախի հետ, և այդ ամբողջը միասին դառնում է Ադրբեջանի անբաժանելի մաս։ Սա վաղուց էր նախատեսված։ Երկրորդը, Մոսո, մեզ հարց է տրվել, ինչու չենք մենք Հայաստանում փորձել, եկել և ասում ենք ունենք շատ պրոյեկտներ և այդ պրոյեկտներով զենքեր և թեգուզ մեր ասած ամենասարսափելի, ամենահարագաշար զենքերը ստեղծվել։ Եկել ենք, ինչու եմ գրեմ Մոսո, մեր տղաները գալիս են կեղծ գծագրերով, գծագրերը կարելի ասել այնպես են արել, որպեսի դրանից ոչինչ չհասկացվի, բայց ամեն մի գծագիր հասկանալի, բայց սխալներով հատուկ արված էր նրա համար, որպեսի տեսնենք, որ Հայաստանում վերին էշելոններում ինչպես են տրամադրված։ Ինչու եմ գրել Մոսո, որովհետև բոլորը 8 անդամներին, որոնց ցույց է տրվել այդ գծագրերը, բոլորը Մոսո են, ուրիշ ոչինչ, ոտքի տակի տրյապկա։ Որ Հայաստանում սաներ դնենք միանգամից և Արցախի և Հայաստանի հարցը կփակվի այսպես, այնպես, նրանք արդեն իրենց տերերի միջոցով հայտնվել է Մոսկվա, որ Հայաստանում այսպիսի գծագրեր են հայտնվել։ Եվ միայն մեր տղաների մեկնելուց հետո նրանք ստանում են հեռագիր, որ Մոսկվայում դիտել են այդ գծագրերը անպետ գծագրեր են։ Ահա թե ինչն է այստեղ հարցը, ինչ ուզում ես արա Հայաստանի համար, դա պետք է կամ Ռուսաստանը տեղյակ լինի, կամ ԱՄՆ-ը պետք է տեղյակ լինի, սրանք առանց տիրոջ չեն կարող ոչինչ անել։ Դրա համար մենք մեր գումարները հավաքելով Մբուբայի մոտ ինչ կարողացանք կատարում ենք։ Հարց է եղել, որ Անգլիան, Ֆրանսիան և Ամերիկայի Միացյալ Նահանգները այսօր հետաքրքրված են Հայաստանով, այս Իրան, Հայաստան և այլն։ Այժմ պատմեմ Անգլիայի, Ֆրանսիայի այս 5 երկրների մասին, սրանք ովքեր են եղել մինչև Քրիստոսը։ Այս երկրները մինչև Քրիստոսը կային, սրանք հետագայում են առաջացել, իսկ այս երեքը կային։ Եվ հայկական հարստությունների հիմնական մասը կրել են Ֆրանսիան, Անգլիան և Գերմանիան, դրանից հետո Նորվեգիան և Շվեդիան։ Հերթականությամբ եմ ասում, որը ինչ փայաբաժին է տարել, բայց առուցի փայաբաժինը տարել են անգլիացիք։ Եվ դա տևել է այս ամբողջ այդ խաշմերուկը, որը ներկայացնում եմ, և դրանից հետո նույնիսկ 1915 թվականի այդ ջարդերի ժամանակ և Ֆրանսիան և Անգլիան և Ամերիկան նորից հայկական ոսկիները նախ տարան հատկապես Կիլիկիայի, և որից հետո մի որոշ հայերի նրանք տարան իբր իրենց երկրներում բնակություն հաստատելու։ Առանց գումարի նրանք այդ երեք սրիկաները ոչինչ էլ չեն կատարի։ Այժմ մի քիչ ավելի լավ դեպի աշխարհը և հայրին տրամադրված է միայն Շվեդիան, իսկ մնացածը բոլորը նույն կարգի, ինչ որ Անգլիան, նույն կարգի երկրներ են։ Դուք հույսներդ մեկ դնի ինչ որ նման երկրների վրա։ Հայերը ինչ են հավաքում աշխարից մեծ քանակությամբ ոսկիներ, որովհետև
Երկիր մոլորակի մասնակի կործանումը տեղի ունեցել 33 անգամ և ամեն անգամ հայերի մի մասը այդտեղից դուրս է եկել հիշողությամբ, ինչու է գրված Նոյան և Տապան։ Նոյանը դա հապավում է, դա Նոյը ոչ թե ազնավորություն է եղել, որը անգլիացի հետագայում սարքեցին Նոյան Տապան և իպր իջավ Արարատ լեռան վրա։ Այո, նախավերջի այդ մասնակի կործանման ժամանակ Տապաններից մեկը Արարատ լեռան գագաթին վայրեջք է կատարել, ինչպես, քանի որ ջուրը նույնպես այդ ժամանակ, բայց ոչ թե վերևներում, այլ ներքևներում վայրեջք է կատարել այդտեղ, օվկիանոսից դուրս է եկել շպրտվել այդտեղ, միջերկրական ծովից, միջալից։ Եվ Նոյան այստեղ միայն, քանի որ դրա մասին դուք գիտեք, ոյի մասին կասեմ, դա ոսկին է, մնացածը նույնպես դրանք, բացի վերջինն են, Նոյա, այդ չորսը դրանք նյութեր են, որը Հայաստանում կա, մեծ Հայաստանում կա, և այդ նյութերը ոսկու հետ խառնելով ստացել են Տապան, իսկ Տապանը դա պատկերացրեք Սուզանավի նման որևէ մի բան, որը լողացել է ջրի երեսին, բայց փակ է եղել, քանի որ ջուրը անընդհատ տարբեր կողմերից և ալիքները կարող էին լցվել ներս, և այդպիսով որոշ քանակությամբ մարդիկ և նույնիսկ մի քանի տեսակ կենդանիներ, հատկապես կովը, շունը և հավը, նրանք կարողացել են անընդհատ դա 33 անգամներում տեղափոխել և իրենք հիշողությունը չեն կորցրել։ Օրինակի համար, եթե անգլիացիք մնացել են այստեղ, ապա նրանք մոռացել են, թե իրենք ովքեր են։ Պատկերացրեք այս խայմերով հիվանդանան մարդը, նրանք կան, բայց չեն հիշում, ոչինչ չեն հիշում, ամեն ինչ մոռանում են։ Քանի որ ամենափոքր մասնիկները այդ ժամանակ, քանի որ և մասնակցում է ՏՏ դաշտերի և մագնիսական դաշտին, նա իրեն հատկություններով չի հասցնում մարդու մեջ այն քանակությամբ մտնի դուրս գա, ինչպես առաջ մինչև այդ աղետը, և դրա համար նրանք հիշողությունները կորցնում են, դրա համար կառուցվել են այսպիսի բաներ, հիմնականում գնդաձև կամ կարելի ասել եմիշաձև, և նրանք գցվել են օվկիանոս կամ միջերկրական ծովը նույնպես, քանի որ այստեղ մոտ է, հիմնականում օվկիանոսներում են գցել, և կարողացել են այդպես հայերը հիշողություններն առանց կորցնելու մնալ, դրա համար հայերի մեջ մի մասը կեր բարձր մակարդակի խելացի մարդիկ են, իսկ դա չասեմ բոլորին էլ պարզ է, 90% աշխարի մակարդակից դեր ցածր մակարդակ ունեն, և կարելի ասել նրանց մակարդակին են, դա է պատճառը եղել, և մենք եթե փորձում ենք, որ սրանք պետք է գան կամ ԱՄՆ-ը մեզ օգնի, դա արդեն խաբեության մի մաս է, իսկ եթե իրենք այդտեղ նպատակներ ունեն և փորձում են պատժել ռուսներին թե թուրքերին, դա ուրիշ բան, բայց նրանք և ռուսներին և թուրքերին դրել են դրա համար, որպեսզի մեզ ոչինչ ասնեն, ռուսները հյուսիսային հայերին, իսկ կեդրոնական հայերին և հարավային հայերին թուրքերը, այդտեղ նույնպես կասկածելի բաներ կա է, կամ Իսրայելը պետք է հարձակվի Իրանի վրա, և Իրանը այսօր այլ խաղեր է տալիս այդ մուսուլմանների հետ, Իրանը ցուկ ցվանգի մեջ է, Իրանը ինքն էլ չգիտի ինչ է կատարում, և Իրանը վերջին հայկական տարածությունն է,
որտեղ եւ եթե դուք դիտում եք Իրան բառը միայն հայերեն է եւ ամբողջ աշխարհն է ասում Իրան եւ Պարսի ծոծ որ ասում են դա Պարս ծոծն է Պարս ծոծը Պարզիկ այսինքն Պարս Պարզ են նրանք այդպես կարելի է ասել անգլացիք ամեն ինչ էլ փոխարինում են դրա համար նաեւ Իրանցիներից վիրավորվել պետք չէ նրանք ցուկցվանգի մեջ ամեն քայլի ամեն թեգուս սատանայի հետ ամեն քայլի պետք է դիմեն։ Հիվանդությունը շարունակվում է։ Ինչ են սրանք ձգձգում այս ամենը։ Սրանք ձգձգում են այս ամենը մտածելով, որ Ալլահը վերևից այս երկուսին կգցի, այս երկուսն էլ գիտեք, որ մասոնները ինչ կատարեցին անցած ֆիլմում այդ մասին ասացի եւ սրանք ժամանակ են շահում միգուցե իրենց տերերը հասցնեն իրոք Հայաստանը այնպես բաժանել որ նրանք ամեն մեկը իրենց փայը ստանա դրա համար ձգձգում են իսկ ավելի լավ իրենց տարբերակն է որ բաժանվի արագ ձևով եւ ամեն մեկը իր փայի տերը լինի, գումարները ստանան, մի մասը հեռանան, մի մասը լինեն Հայաստանի նոր ձևավորվող ոչ թե Հայաստանի այդ տարածությունների ղեկավարներ։ Եվ նաեւ կասկածներ ունեն եւ վախի մեջ են, որ հնարավոր է հայերը իրենց վերացնեն, դրա համար ոստիկանությունը իրեն 4 կոմը 4-ին էլ Նիկոլը ավելացրել է, որովհետև նրանց ախրանան լինի 4 անգամ ավելի հզոր, քան եղել է։ Բևերը եթե լավ մարդիկ են, թե վատ մարդիկ, այդ ամենը թողնենք մի կոմ, եւ թե հույսը դրել է ԱՄՆ-ի վրա, ապա ԱՄՆ-ը առաջի պետությունն է, որը ավելի դեմ է Հայաստան լինելուն, քան որևէ մի երկիր։ Իսկ եթե ԱՄՆ-ը ձգձգի Հայաստանի կործանումը, միգուցե սրանք կարողանան որևէ բան անել, եթե ԱՄՆ-ին ձեռք տա Անգլիայի հետ ձգձգել Հայաստանի կործանումը։ Թե պետք թակավորական ընտանիքը դեմ է կանգնել Հայաստանի լիակատար ոչնչացմանը, բայց ամերիկյան թևը բոլոր անդամները կողմ են, որ Հայաստանը պետք է բաժանվի և միանա Ադրբեջան, Թուրքիա, հյուսիսային մասն էլ Վրաստանին, Լոռին և մի քիչ Շիրակի մարզից մասնիկներ։ Եվ սրանց կատարածը դա նույնն է, որ ավտոմատը ձեռքին մարդուն գնա սկսես հայհոյելը։ Կամ պետք է մի գիշերվա մեջ, եթե իրոք խելք ունեն կատարեն նա ինչը պետք է կատարվի, թեկուս ամբողջ Հայաստանին էլ անեն, ոստիկանները բավական է, որ և սրանց ոչնչացնեն և այդ ժողովրդին ծեծելով մի մասն էլ անմիջապես փախչելու են տները։ Հայաստանում այդ ձևերը, միտինգներ եւ այլն, այդ բոլորը արդեն խաբեություն է եւ ոչինչ չի տա։ Ուժային ոչնչություններ, ԱԱՑ-ն, ոստիկանության զորքերը եւ Նիկոլի եւ մյուսների շրջապատը եւ հայկական բանակը, զինված ուժերը։ Զինված ուժերը ճիշտ է, այդտեղ չեն մասնակցում, հիմնականում սրանք են մասնակցողը։ Եվ ինչ պետք է կատարել, պետք է սրանց մեջից մի քանիսին գնդակահարել և թռուցիկներ բաժանել կամ պատերի վրա գրել, որ մյուս ոստիկանները դվաղը դուրս եկաք, բոլորին գնդակահարելու են։ Այդ դեպքում նրան կփախչե և ձեր ձեռքերը երկար կլինի հասնել այս 4-ին և նրանց բանդաներին ոչնչացնել։ Իսկ նա ինչ որ կատարում են սրանք, սա նույնն է, ինչ որ իրական հայերը կատարել են 16 թվականին,
8 թվականին, 18 թվականին եւ այլն, դա ոչինչ էլ չի տալու, դա ոչինչ էլ չի տալու, դա ավելորդ ժամանակ է խլում Հայաստանի կործանման այդ հիվանդագին ժամանակից, ուրիշ ոչինչ սրանք չեն կարող անել, իսկ այդ մեթոդներով, որ Ամերիկան իր զորքը կոխի, դա նույնպես բացառվում է, դրա համար ունենք պատրաստված եւս մեկ կարևորագույն հարց, առաջարկություն Ռուսաստանին, Պուտինկեն մի ժամանակ, սրանից մի 5 տարի առաջ ասեց, որ ինչու չի աշխարհի դերը իրեն տալիս նաև ֆունդամենտալ նաուկան, ինչիներ իրեն պետք է, Ռուսաստանը բազմակրոն երկիր է և մեծ մասը մուսուլմաններ են, դրա համար Պուտինկին և Ռուսաստանին ունենք առաջարկություն, գիտականորեն փորձերով փոքրիկ մակետների վրա, նույնիսկ մեծ փորձերով ապացուցել, ինչպես է ստացվել տեզերքը, ինչպես է ստեղծվել երկիր մոլորակում մթնոլորտը, ինչպես է ստեղծվել բերի հողերը, բոլոր կենդանական բուսական աշխարը, և դա կապ չունի ոչ Աստծու, ոչ Ալլահի հետ, դրանք երկուսն էլ հորինովի կրոններ են, ուրիշ ոչինչ, այդպիսով Պուտինը կփրկի Ռուսաստանը, բայց մենք դրա դիմաց, Պուտինը մեզ պետք է տա 80 ատոմային զենք, մի մասը Կասպից ծովում, մի մասը Սև ծովում, և հեռավորությունները այնպիսին, որ մի քանիսը պետք է կցվի Անկարա, Ստամբուլ, Պակիստանի մի 5-6 քաղաքների վրա, Բաքվի վրա, Պրիմորսկի վրա, ադրբեջանական, մյուսները պետք է գտնվեն երկու բևեռների կենտրոններում, և մենք պետք է լինենք այդտեղ, եթե Անգլիան որևէ փոքր շարժում կատարեց, ապա ցանկացած 12 20 մեգատոնանոց ատոմային զենքեր երկրի բևեռներում գցելուց հետո, և Անգլիան և Կանադան և Ավստրալիան կվերանան աշխարհի երեսից, մենք գիտենք ինչը որտեղ ինչպես կատարել, դա կլինի Հայաստանի իրոք փրկությունը, միևնույն ժամանակ Ռուսաստանի փրկությունը, և Պուտինը և Ռուսաստանը հարցեր չեն ունենա, խնդրեմ առաջարկեք, Պուտինյան Ռուսաստանը նման է Նարիմանովյան Հայաստանի և Նիկոլյան Հայաստանի, այդ ֆոտոշոպով ֆիլմերը, որ տեղադրում է և այլն, որ այսպիսի զենքեր ունենք, այսպես ենք անում և այլն, դրանք բոլորը խաբեություններ են, ինչպես Նարիմանովն էր ցուցադրում Իսկանդերը Երևանում, միևնույն ժամանակ միայն տրիլիոնից ավել ուտող ղեկավարը և նրա այդ ամբողջ անձնակազմը այդ երկիրը չէր կարող զարգանալ, չէր կարող զարգանալ, դրա համար և բևեռի և Հայաստանի իրոքայերի համար միակ ձևը սրանց ոչնչացնել և հասնել սրանց, մի քանիսին մնացածը կփախչեն տները և հարևան բարեկամներին ասել, որ մլիցա լակոտներից ձեր տանը թողնեք, դուրս չգան, սրանք անմիջապես դառնում են թիրախ, եթե չէ, ցանկանում եք նորից մենք օգնենք, ահա միակ լուծելի տարբերակը, կարող եք այլ երկրի հետ ցանկացած գիտական նյութ տեզերքի ամենափոքր մասնիկի մասին կարող ենք հայտնել, միայն թող Չինաստանը տա, թող Ամերիկայի Միացյալ Նահանգները, թող Անգլիան տա այդ ռումբերը,
Միայն մենք պետք է ոչնչացնենք եւ Թուրքիան եւ Ադրբեջանը։ Եթե մենք դա չենք անում, մենք անընդհատ ունենալու ենք խնդիրներ։ Այսքանը։